կներդ են կներդվում Կառավարման ヴォրակի մասին Մեն սпасումը առաջկայում թերևս մեր ժամանակների ամենասենսացիոն նորություններից մեկը 2021 թվականի հունիս հուլիսին เซվանա լճի մակարդակը կլինի ամենաբարձրը

Пастоրեն վերջին 60 տարվա ընթացքում Հայաստանում երեկել, ոչ ձուներ եկել, ոչ էլ անձրևեր եկել։ Անձրև եւ ձյուն Հայաստանի Հանրապետությունում տիկնայք եւ պարոնայք տեղացել ըլա միայն 2020-2021 թվականներին։ Կամել բանի եղյա եղ, եղ մարկարեի ժամանակների բանից ա ա երաշտից։ Այն ժամանակ 30 տարի էր։ Այս անգամ пастоրեն 60 տարի ա տեղը։ Եվ այստեղ Կես, կատակ, կես լոր, կա տա կես լուրջ պետք է արձանագրել որ սա այո արդյունք է ջրային ռեսուրսների կառավարման բոլորովին նոր voraki հնդորում ես ձեզ ուզում եմ հետեւյալը ասել որ վերջին տարիներին օրինակ 20 թվականին 22.8 միլիոն խորանարդ մետր ջուր ավելի քիչ է բաց թողնել համակարգ բար 4800 հեկտար հող ավելի շատ է վորոք Հա որովհետև Սևանի ջուրը բացողելի վրա մեզնից ոչ մեկ միլիոնատեր չի դարձ։ Որտեւ եթե դուք էներգետիկ համակարգի ներկայացուցիչների հետ խոսեք, իրազեք։ Նրանք կասեն, որ կա էսպիսի օթում պատտտրող խոսակցություն, որ Սևանի Սևանա լճի 1 սանտիմետր ջուրը 1 միլիոն դոլար է, որովհետև երբ որ դա բացա թողնում համակարգ եւ դառնում է էլեկտրական էներգիա, էդա այդքանով մնացած գործողությունները տեղի են ունենում։ Հա եւ միևնույն ժամանակ, որ էլեկտր энерգիայի մասին խոսացինք, 2018 թվականից իվեր ջրային համակարգում 30 միլիոն կիլովատժ ամ էլեկտր энерգիա խնայվել։ 30 միլիոն կիլովատժ։ Իս վորոկման ջրի համակարգում որոշների մակարդակի իջել է 5%ով։ Գետեք տարվա ընթացքում, պատկերացնու՞մ եք, ի՞նչ է դա։ Ինչ ծավալների։ Եվ դրա արդյունքում այո, մենք այս տարի ունենալու ենք ավերջին 60 տարվա համար Սևանի ամենաբարձր մակարդակը։ 7 հանրապետության պատմության մեջ առաջին անգամ Սևանի ավազանի ցկնորսները դա անում են։ Կառավարության հետ համագործակցությամբ եւ ոչ թե հակադրության միջոցով։ Եարքե որևէ մեկը չի կարող ասել որ այս համակարգը կատարյալ է հանկարծ եթե մենք նորատուսի բնակիշների հետ էլ կարճ հանդիպում ունեցանք այսինքն տպավորություն չստացվի թե կառավարությունը կամ վարչապետ ամբողջ ինֆորմացիան չի տիրապետում չի խոսք ամենևին դրա մասին չի բայց մեխանիզմը սկսել է աշխատել եւ առաջին անգամ պետական բյուջե ծկնորսը գումարը վճարում ձուկ որសալու համար Այդ գումարների համասնությունը թե 100 կիլոգրամ ձկան համար վճարում են 300 կիլոգրամ են վորսում։ Ոչինչ։ Ոչինչ։ Համակարքը աշխատել, եւ ես համոզված եմ, որ Սևանի ավազանի ափի մեր ժողովուրդ ովքեր ձկնորսությամբ զբաղվում են։ Իրենք կհամոզվեն, որ այս համակարքը առաջին հերթին իրենց է օգուտ։ Որտեւ այսօր Սևարուն գիտեք ինչ խնդիրն է։ ह, հազարավոր հազարավոր ցանցեր կան, որոնք չեն օգտագործվում եւ Սեվանի Սեվանում ողակի անտերվիճակում են եւ հսկայական ճկնապաշարներա ոչնչացվում այդ լքված ցանցերի պատճառով հաջորդ փուլում մենք էս գեներացված գումարները օգտագործելու ենք որպեսի Սեվանը մաքրենք այդտիսի այդտիսի թափոններից որի արդյունքում ովաշ շահելու է լի Սեվանի ահوازանի մեր ճկնորձներն են շահելու որ այդտեղ հիմա ծուկը այդ ցանցերի մեջ ընկնում է, բայց իրան դուրս չեն բերում սատկումա եւ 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 նախումը իր հերթին վտածնելով Սևանի էկոլոգիական վիճակը։ Մենք անընդհատ ասում ենք որ Սևանը